Երկու հրաշք աղջիկն են, կասում են ես պապային։ Արդեն ինչպես ոչ մի արդյունք չեմ տվել, բոլորի հետ էլ հանդիպումներ տեղի են ունեցել, բայց ոչ մի արդյունք։ Գնացեք, հարցերը լուծում եմ, բայց ոչ մի արդյունք, ոչ մի այլ կոնկրետ ձեռնարկված որ նպատակային արդյունք կամ ինչ չեմ տվել։ Իսկ պաշտպանության նախարարությունից ինչ են ասում։ Ոչ մի բան, ոչ մի բան։ Աշխատանքներ տարվում են, բայց աշխատանքները 103-րդ օրն է, մենք չենք տեսնում։ Ինչ աշխատանքները տեղի ունենում, կամ ինչ են անում առհասարակ։ Փոքրիկները իրենց հայրիկներին են պահանջում։ Մենք իրենց հայրիկներին են պահանջում։ Հլը բալես ասա, ասա, պապա, արի, ճանա։ Ես ձեզ ասեցի, մենք մնաց մասին 116-րդ օրն են, առհասարակ ոչ մի ինֆորմացիա չունեն։ Կառավարությունից անընդհատ ասում են, որ ամեն ինչ արվում է, որ ինչ-որ մի բան քայլ առաջ գնա։ Դուք այդ քայլերը կառավարության կողմից չեք տեսնում, կամ թեկուզ որևէ աջակցություն ձեզ չի լինում։ Մենք ոչ մի աշխատանք չենք տեսնում, աշխատանքը շշապելի կլինի, որ մեր երեխաների մասին մենք որոշակի ինֆորմացիա ունենք, բայց մենք չունենք ոչ մի ինֆորմացիա։ Իսկ ինչ է կարծում Նիկոլ Փաշինյանը, որպես լիդեր, որպես երկրի ղեկավար ձեռնարկը։ Ես չեմ ուզում այս հարցը քաղաքականացնենք, մենք չենք ուզում մեր հետաքրքիրը մեր պապաների վերակարծը։ Պատասխանատուն ամեն դեպքում այսօրվա կառավարությունն է, այսօրվա իշխանությունն է պատասխանատուն։ Կառավարությունը ոչ մի բան չի ձեռնարկվա։ Ինչ էլ արվել է ժողովրդի ծնողների, ջանքերի շնորհիվ, որ կարողացել են բաներ հայթայթել, գերիների տվյալները մենք ծնողներով ենք իմացել, ու մենք գիտենք, որ 128-ից ավելի գերի ունենք, որոնք արդեն հաստացի ունենք այդ տվյալները, բայց 200 հաստատված գերիներն են ծնողների տվյալներով, ու մեզ պետք է այսօրվա մեր ակցիան նրան ունա, որ գոնե Եվրոդատարանը դա հաստատի, որ կարողանանք հետ բերենք մեր երեխեքին, դրանց մասին ոչ մի աշխատանք չի կատարվում։ Գերիների մասով է տվյալները որտեղից գիտենք։ Որտեղից գիտենք, ադրբեջանական կայքերից ենք վերցրել ենք վիդեոներից, մի խոսքով ծնողների պեղումներով, մեկս մեկին ասենք գրկցել են նկարներ, նայեք ես ձեր երեխանը, ձեր երեխանը, մենք հետ ձեր ենք իմացի, որ մեր երեխեքն են տպել ենք, անգամ հագուստը, իր այդ զին հագուստը համեմատել ենք գերու հագուստից, այդ կլետկա, կլետկա, մի խոսքով մենք ենք այդ ամեն ինչը իմացել, մենք ենք կարողացել, նույնիսկ հագուստներով իրար հետ համապատասխան հագուստ նայել, իմացել ենք, որ դա մեր դերինա, կոնկրետ իմ տղան չի երևում նկարի մեջ, բայց կարողացել է իմ հարցը նկարներով, որ ինքը նկարված է պարզա դեմքը, այդ շորով ինքը համեմատել է, իմացել ենք, որ դա իմ տղան է։ Հասկանեք, ինչ աշխատանքներ են կատարվել ծնողների կողմից, իսկ ղեկավարությունը անընդհատ մեզ հանգստալ, որտեղ գնում ենք, նույն բան են ասում աշխատանքները, աշխատանք չկա։ Աշխատանքը որն է, երբ որ չկա իմ երեխին արդեն 113 օրը գերի է։ Ինչ ապնդարիք ունեք այսօրվանից։ Կոնկրետ մենք մեր խնդրանքը, որ Եվրոդատարանը կարմիր խաչը հաստատեն, պաշտոնապես հաստատեն, և այնտեղ ներկայացնեն, որ կարողանան գերիները հետ գալ, չեն հաստատում, մտածելով, որ լրիվ ինֆորմացիան ճիշտ չի, բայց ինչով որ մենք վիդեոներով, դիսկերով ուղարկել ենք այդ նկարները, թող հաստատեն, որ մեր երեխեքին կարողանանք հետ բերել։ Իսկ երբ նույնականացրել եք, հա, տվյալները, այդ ժամանակ անուն ազգանուններ են, որոշակի ինֆորմացիա պաշտպանության նախարարությունը տվել է, գիտեք, հիմա գերիներ վերում են ճանաչում։ Տվել ենք բոլորը, հասկանում եք, եթե ինչ հասանելի է ծնողի համար, արել ենք այն ամեն ինչը, ինչը մենք կարող ենք դրանից ավել ամեն ինչ մնացել է մեր վրա։
պետությունը ոչինչ են անգամ մնացել, գիտեք ինչ, մենք նստածույց ենք արել Կարթիկոսը զորամասին մոտ նստել ենք գիշերվա այն ցրտին մինուս 12-13 աստիճան ցրտին խարույկ առած նստել ենք նստածույց ենք արել որ զորամասից մեկը գոնե մեզ մի պատասխան տա ու ստիպել ենք որ այդ դիակների դուրս բերում լինի մեր ստիպողական այդ միջոցներով կարողացել ենք ինչ որ բանի հասնեն դիակները դուրս են բերել